Tanak. Հարգելի հայրենակիցներ, այս պահին ձերբակալվածների պահման վայրից դուրս եկավ լեգենդար հրամանատար Աշոտ Մինասյան, Աշոտ Երկաթը։ Ողջույն, ինչպես եք։ Լավ եմ, լավ եմ, ուժեղ։ Ինչու էին ձեզ բերման ենթարկվում։ Չգիտեմ, երևի հայրենիքի պաշտպաններին չի ասիր։ Իրենց համար երևի հայրենիք ծախելը, հայրենիք նվիրելը, հայրենիք չհասկանալը պետություն, պետականությունն ինչ է, սահմանն ինչ է, արյունն ինչ է, տղեկը ինչ են, ով են, չգիտեմ։ Իրաց դուր չի գալի։ Համարսակ մարդիկ, հայլանվեր մարդիկ, տեսակ ունեցող մարդիկ, պետություն կամեցող մարդիկ, դուր չի գալի։ Ես միակը չեմ, առաջինը չեմ, վերջինը չեմ, լինել բա միշտ, այդպիսին քանի սրանք կա, այդպես ալինելու։ Կարծում եմ լավ կլնի։ Հույս ունեք։ Ինչպես։ Շարժման հետ կապված հույս ունեք, որ հաջող։ Իհարկե։ Ես հավատում եմ Սրբազանին, ես հավատում եմ, իրոք հավատում եմ Սրբազանին, վստահ եմ, ոչ միայն Սրբազանին, կողքի բոլոր տղեկին, բզիք են, ուժեղ են, պինդ են, ես իրանց կողքին եմ կանգնած։ Մինչ դուք ձերբակալվածների պահման վայրում եք եղել, իշխանությունը սկսել է ճնշումների նոր փուլ, ձերբակալություններ, խուզարկություններ, ինչ են ուզումս ձեզ։ Դա կարծում եմ իրանց այսպես ասած վերջի ճիքերն են։ Գետը կտրվելուց առաջ, առուն կտրվելուց առաջ մի հատ վարարում է, դա իրանց վերջի ճիքերն են։ Ուրիշ ձև չունեն, ուրիշ մոտեցում չունեն, ուրիշ ճար չունեն, իրանց վերջի ճիքերն են։ Լավ կլնի ամեն ինչ, վստահ եմ, հավատացած եմ, լավ կլնի։ Շնորհակալություն։ Ուրս են եկել,